Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է։ Երեք տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը հանրային հեռուստաընկերությանը, որի ընթացքում նա խոսեց հայ-ռուսական հարաբերությունների մասին, ըստ էության այնպես չէր, որ ինքը կրկին մեղադրում էր Ռուսաստանին, ուղղակի ինքը ասում է, որ ես ասում եմ այն, ինչ որ կա, Ռուսաստանի Դաշնությունը այնքան էլ զբաղված չէ հայ-ադրբեջանական խնդիրներով, ինչքան որ ցույց է տալիս, և անհիմն են Ռուսաստանի այն մեղադրանքները, որ Հայաստանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, և Հայաստանն է մեղավոր, որ Լեռնային Ղարաբաղում փակ է Լաչինի միջանցքը։ Լաչինի միջանցքի վերաբերյալ մինչև Հայաստանի այդ ճանաչումը տեղի է ունեցել գործընթաց նոյեմբերի 9-ին 2020 թվականի, երբ Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի ղեկավարները ստորագրել են մի փաստաթուղթ, որի մեջ հստակեցվում է Լաչինի միջանցքի կարգավիճակը, որ Լաչինի միջանցքը լինելու է ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո, ծառայելու է Հայաստանը Արցախին կապելու նպատակով և ունենալու է 5 կիլոմետր լայնություն։ Այսինքն տվյալ ճանապարից 5 կիլոմետր ադրբեջանցիները պետք է հեռու լինեն։ Լաչինի միջանցքը փակվել է, շուտով կլինի 1 տարի, իսկ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել է մի քանի ամիս առաջ, այսինքն միջանցքը փակվել է ավելի շուտ, քան Հայաստանը ճանաչել է տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանը ճանաչել է մեր տարածքային ամբողջականությունը, որը բխում էր խաղաղության պայմանագրի հասնելու գործողություններից։ Եվ այստեղ ռուս իրավունք չունի մեղադրել մեզ, որ մենք ենք ճանաչել, միջև ճանաչելը կամ չճանաչելը, Ադրբեջանը փակել էր արդեն Լաչինի միջանցքը, և ռուսական խաղաղապահ զորախումբը չի ասել Ադրբեջանին, որ գիտես ինչ կա նոյեմբերի 9-ին, ես, դու, Փաշինյանը ստորագրել ենք մի պայմանագիր, որտեղ որ ես ունեմ պարտավորվածություններ, այսինքն եղբայր ջան, ես միջանցքը բացիր, թե չէ ես իմ պարտականությունները պետք է կատարեմ այլ ձևերով, այսինքն եթե այդ միջանցքը չի բացվում խաղաղ նպատակով, պետք է բացվի ուժի գործադրմամբ, այսինքն ռուս խաղաղապահները պետք է ուժ գործադրեին, և Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ իրենք պետք է պահեն։ Ինչու չեն պահել։ Չեն պահել, որովհետև իրենք չեն գտնում, որ Ադրբեջանի հետ պետք է սրեն հարաբերությունները հայերի համար։ Եվ այստեղ Պուտինը նույնիսկ իրավունք չունի խոսելու, իդեպ ինքը երեկ Փաշինյանից հետո խոսել է ու ասել է հետևյալը, որ Լաչինի միջանցքի մասով Հայաստանը իրենց իրավունք չունի մեղադրելու, որովհետև Հայաստանն է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որը նաև ներառում է Լեռնային Ղարաբաղը իր մեջ։ Կրկին նույն խոսակցությունը, և կրկին մենք կհիշեցնենք, որ արգելիս Հայաստանը ճանաչել է դա մի քանի ամիս առաջ, բայց գրեթե 1 տարի է Լաչինի միջանցքը փակ է։ Ռուսաստանի Դաշնության նախագահ առաջին անգամ չէ, որ Էրդողանի հետ հանդիպումից հետո ինչ-որ նոր լարվածություններ է մտցնում հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մեջ, և հենց այնպես չէ, որ Ադրբեջանը հիմա է ուզում սկսել ռազմական գործողություններ, որովհետև կա Ռուսաստանի կողմից համաձայնեցված ինչ-որ բան։ Ռուսաստանը ասել է Ղարաբաղից հեռու մնացեք, որովհետև ես իմ զորքը պետք է այդտեղ թողնեմ, իսկ եթե այդտեղ չլինի հայ, բնականաբար իմաց չլինի ռուսական խաղաղապահների, այդտեղ պահում ենք հայերին, պահում ենք իմ զորքը, գնացեք Սյունիքի միջանցքում, ձեր հարցերը լուծեք ռազմական ճանապարով։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջատ կարևոր է, Հայաստանի և Թուրքիայի ղեկավարների միջև տեղի է ունեցել հեռախոսազրույց, նրանք խոսել են Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, Արցախում տեղի է ունեցել ընտրություն, և նախագահ է ընտրվել, որի առիթով Ադրբեջանում հերթական անգամ հիստերիայի ջղաձգումներ են, ինչի հետևանքով Էրդողանը զրուցել է Ալիևի հետ, այնուհետև զանգել է Նիկոլ Փաշինյանին, փաստորեն նրանք հեռախոսով կապ են պահում մեկը մյուսի հետ, և քննարկում են երկրների միջև խնդիրները, և փորձում են այդ խնդիրներին
որևէ կերպ լուծում գտնել։ Նիկոլ Փաշինյանը ողջունեց Էրդողան հետ կապը, քանի որ դա ըստ էության բխում է Հայաստանի եւ Թուրքիայի միջև կարգավորումներից, եւ եթե չլինեն կապ, եթե չլինեն խոսակցություններ եւ քննարկումներ, ապա ամբողջությամբ հոդս կծնդի այն բոլոր ջանքերը, որոնք նվիրված են Հայաստանի եւ Թուրքիայի միջև խաղաղության կարգավորմանը։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև խաղաղությունը դա առաջին հերթին ում է պետք։ Դա պետք է Թուրքիային։ Եթե մարդիկ կան, ովքեր որ ասում են դա պետք է Հայաստանին, ուղղակի դա Հայաստանին պետք է տնտեսական առումով, դա չեն կարող շղթել։ Հայաստանի Հանրապետությունում միջև ռուսական վայելբրիս ցանցի գործելը ամբողջությամբ եղել է թուրքական ապրանքներ։ Հիմա էլ Հայաստանում ներբուծվում են թուրքական ապրանքներ, եւ դե պատկերացրեք, որ սահմանները բաց լինեն, աշխատի մաքսային կետ, ավելի արագ, ավելի հեշտ, ավելի մատչելի մարդիկ կկարողանան իրենց բերը բերել էստեղ կամ էստեղից տանել Թուրքիա։ Սա թողնում ենք ամենավերջին պլանը, մեզ պետքա անվտանգությունը եւ մեզ պետքա նաեւ հետեւյալը, որ մենք պատվով Թուրքիայի հետ գնանք բանակցությունների, այսինքն չասեն դուք պետքա մոռանաք Եղերդը, դուք պետքա մոռանաք Ղարաբաղի մասին, դուք պետքա Թուրքի արջև ծնկի գաք, որ բացենք սահմաններ, այսպիսի բաց սահմաններ Հայաստանին պետք չի։ Մեզ պետքա հետեւյալը, որ նաև այս ամենը Թուրքիան չօգտագործի հենց այդ նպատակներով։ Եվ ինչու ենք ասում, որ այս ամենը Թուրքիային ավելի շատ է պետք, որովհետև Թուրքիան բացելով Հայաստանի այդ սահմանը, սեղմելով Հայաստանի ձեռքը խաղաղության նպատակներով, ինքը ամբողջ աշխարհին կասի, էլ Եղերն չկա, էլ ցեղասպանության մասին խոսք չկա, հայերը մեզ ներել են, մենք արդեն իրավունք ունենք մտնենք Եվրամիություն։ Թուրքիան 60 տարի է ինչ պայքարում է, որ մտնի Եվրամիության երկրների կազմ, ինչը որ իրենց թույլ չեն տալիս, միշտ մերժում են, եւ Թուրքիան փորձում է բարի ձևանալ այդ հարցերը արագ լուծելու համար, փորձում է կարգավորել խնդիրները հարևան պետությունների հետ, Հայաստան եւ Հունաստանի հետ, եւ փորձում է այդ պատմություններում այնպես ձևավորել իրադարձությունները, որ կարծես այդ պետություններն են հասկացել իրենց սխալները ու վերադարձել են կրկին Թուրքիայի մոտ բարեկամության աղերսներ նրան հղելով։ Էրդողան ընտրությունները հաղթեց շատ դաժանակիր ճանապարհով, խափեությունների եւ սպառնալիքների ֆոնի վրա, եւ հստակեցվում է մեկ բան, որ Էրդողանի վերջին դարաշրջանն ենք մենք տեսնում, այլևս Թուրքիան Էրդողանը չի կառավարելու։